Աստծո կամքն ու երկյուղի ճշմարտությամբ ցանոցող Սուրբ Հոգեկիր Վարդապետ Խոսրով ամձևացու հույշ օկտակար եւ հոկեշահ հրատական պատգամները։ Բազում աղուտքներ են մեզ պետք, բազում արտասուկներ, հաճախակի պաղատանկներ եւ մեծագույն ճկնությամբ հայցել Աստծոց, որպեսի արժանինեն գլուսավոր մեդք կստանալու որով կորբոկվի մեր մեջ աղօթքի բաղձանքն ու աստվածային գրքի վերցանությունը եւ մեր մտքի ճաշակելիկում կհամեղանա այդ իմանալի ուտեստների խոհարարությունը եւ կճանաչենք հոգեվոր երկունքի օկտակարությունն ու ամս bárբարիկների արթյունարարությունը եւ սիրով կճամբենք հոգեվոր ստինքների խոսքի կաթը Եվ հոշարությամբ կզմայլվենք սուրբ հոգու պարկերներով, որเปզի չմնանք ինչպես մի անմշակ եւ անարթյուն understand vor misst sermamwum եւ sermnakorois elinum՝ զուր աշխատանք եւ ընդունային հոգնություն։ Այսպեսին ծրված միդկոս բաղված բարկ ունեցողները, որոնց մոտ Սпарվելը Աստվածային կտակարանների ունկնդրության սերը, որոնք շրջում են աշխարում ինչպես կույրն ու ակնազուրկը, կամ զի կամบาล վճն ընդդերցում եւ կամ ինչ որ ընդդերցում են ոչ թե սիրով ու փափագով, այլ որպես հարգալի մի բան եւ པարդկերի հատուցում, քանզի ոչինչ ավելի ողորմելի չէ, քան Սուրբ Գրքի հանդեպ սիրո եւ Աստվածային պատվիրանների վերծանության բաղձանքի սпарումը։ Աստված ցիտությունը գրքից է ծնվում մարդու մեջ։ Աղօթքների եւ արտասուկների, բախքի եւ ողորմության, խոնարհության ու սիրոհանդեփսերը գրքից է ցակում մարդկանց մտքում։ Արիութիան եւ ամպերութիան, հուսո եւ երկյուղի եւ բոլոր բարեգործությունների պատճառը մեզանում Սուրբ Գիրքն է լինում մաքուր մտքով կարդալիս նաև օրենքների ու կանոնների եւ բոլոր բարեկարգությունների պատճառնու հաստատուն աշխարուն գիրքն է այլև նյուրոնի խաչի եւ եկեղեցու օրտնությունը կահանայական զերնադրությունը թագավորական օծմը եւ քրիստոսական պատարագի باشխումն ծurgկրքի ենք կատարում նաև քրիստոնեական հավատքն ու մկրտությունը օրինաwor ամստուցիոնը մաղնոքյանքը համերցել կյանքի ճանոթությունը Երկնքի արքայական մասին տեղեկությունն ու Աստված ճանաչությունը եւ ամեն ինչի սկիզբն ու աղջяна մենք Սուրբ Գրքից ենք իմանում։ Եվ չկա որևէ հոգևոր գործառնություն կամ բարեկարգություն, որ առանց Սուրբ Գրքի լինի։ Ոստի եւ ինչպես Հովհաննեսն է ասում, քանի որ զրկվեցինք հոգից, բարտավոր ենք միշտ Սուրբ Գրքով առաջնորդվել։ Եվ ternassume Խնեցեք գիրքը քանզի նրանով եք համարում հավիտենական կյանք ունենալ ձեր անձերում եւ արդ պատվենք սուրբ գիրքն ընթերցանությամբ որ պատճառն է մեր բոլորoverlinelavությունների սիրով փափագենք սուրբ գրքի ուսմնասիրությունը եւ ընթերցելիս հոգանք երկու բանի մասին նախ որ հասկանանք ընդերծվածը եւ երկրորդ, որ մտքում անմուրած պահենք, մանավանդ գործով կատարենք եւ օրենքը կատարող լինենք, որเปզի թեթեվամտությամբ չզրկվենք մեծագույն բարիկներից։ Արաճիներ նորենքով սահմանել են կանոնները միمیانց չմիացնել, այլ ամեն մի կանոնի վերջում ընդերցել Սուրբ Գիրքը, մտկելոսալորության եւ բարի գործերի հորդորման համար։ Մինչդեռ մենք բոլոր սաղմոսները միացնում ենք, եւ եթե վերջում փոքրինչ ընդերցում ենք, ապա ծամծրությամբ եւ կամել բնավ չենք ընդերցում։ եւ այս ինչ պատճառով։ Որովհետեւ սերը սпарվեց, երկյուղը վերացավ, զարտուղի ընդothiazանք, սիրեցինք աշխարը եւ այն, ինչ աշխարում է, ընդothiazանք ոչինչի յետևից կասեցվեցին խույսից եւ ցանկացանք միայն առորիաականը քանզի մարմին դարցանք եւ սիրեցինք մարնա որ բաները եւ դրանց յետևից գնացինք հեշտության զբաղմունքների ծույլության նախանձի եւ ատելության եւ բոլոր մյուս ճարիքների փարքի պատվի իշխանասիրության եւ ագահության այս պատճառով աղաչում եմ զարտնենք զարթնենք եւ առավել եւս թոթափվենք սատանայական մոլորությունների արփեցությունից մի կողմն դենք հրեական խողը եւ լուսափայլ մթkhov նայենք առստված չարը մեղքի երևույթը եւ առավել ճարը գործողի համար եւ այնքան առավել որ մինչեւ իսկ վերածնում է աստծո երկյուղը մեղանչուի սրտից եւ չի թողնում նայել առրի շնորին այլ զբաղեցնում է միայն երկրավոր բաներով ու թմբրեցնում խավարի խորքում մեկին աշխարական ցնորքների յուսին արծածիրության մեկ ուրիշին 파রামոլութեան մեկ այլին նախանձի եւ ատելության մեջ Եվ մեր կյանքի ծշնամին մղում է մեզ ճարիք գործել սիրով եւ հոժարությամբ, իբրև թե իրավացիորեն, որտեși չիմանալով սնոթի սիրո հետ évանքը ոչ ոք չզղչա եւ ապաշխարությամբ չփրկվի, այլ ճարի պատրանկերով զբաղվելով խորը ղիշերվա մեջ թմրածի պես տգիտաբար խավար իբրև լույս սիրի։ Այս պատերով մենք ճանաչելով Նنګավորի խորամանկությունը, միշտ սիրով, ահուդողով փութան կարաստված, դաստիերակենք մեր मीतքն ու զգայությունները միշտ բորբոքելով արարածված գողությամբ եւ երկյուղով։ Զգալի գիշերվան նվաղելու հետ փարատենք մեզանից տխրատեսիլ մեղքերի ղիշերը եւ առավոտվալույսից ակելու հետ սիրով ընդունենք մեր մեջ խաղաղության առավոտ Քրիստոսին։ Միշտ աղաչենք մարդասեր Աստծուն, որ վերestին վերադրցնիմ ես գերությունից հարավի արուների պես եւ բորբոքի մեր հոգիներում իր սիրո հուրը։ Միշտ ողորմություն հայցենք ամենակալ եւ ամենարատ ծիրոchitz, ոչ միայն խոսքով հaraժամ խնդրելով, այլև ճիքերով եւ գործերով մեզ միշտ արժանի դարձնենք Աստուծո ողորմությանը։ Քո مهքքերը ողորմությամբ կքავես։ Եվ քո ամրենությունները աղքատներին օգնելով, եւ թե ինչ çapով որ çapում եք, նույնով կչափվեք։ Եվ թե ողորմություն տվեք, եւ ձեր ամեն ինչը ծուրք է։ Եվ ինչ որ անեք փոքր եղբայրներից մեկին, ինձ եմ համարում։ Ոստեւ ի վանդ հրաժեշտե 8-ին ողորմություն գործել, այլ եւ մեծ փափագով խնդրել Աստծոց որ բացի մեր միտքը արատապես հորդորվելով ողորմածության սիրով որเปզի պատշաջամին արժանի լինենք փոխարեն հստանալու երկնքի արքայությունում մանավանդ միշտ գոհանանք մեր բարերար ծiroչից եւ նրա ամենարատ բարձրագույն շնորներից խարաժամ նրան աղոթենք սիրով եւ փափագով անլարի լիցայնով օրհնենք մարտասեր աստծո իշ արարածների դեպի մեծագույն շնորհները խաղաղություն հաստատենք եւ մեր ամձerum եւ աստծո եւ մարդկանց ամդեպ քանի որ մեր մեղքերը մեզ ծշնամացնում են աստծո հետ որը מן բարձ է որ բարի գործերով խաղաղություն են հաստատում նրա հետ Կանզինախ նախ հաղաղություն հաստատեց իր խաչիարյանփ եւ այայժմ ըստ իր կտարածի մեզանից նույնն է պահանջում Իսկ ինչպես է այս լինում երբ իրենք միմյանց երբ տանենք միմյանց բերները երբ ընկերոջ կարիքները սեփական անձինը համարենք երբ լաց լինենք լացողների հետ եւ խնդածողների հետ զվարճանանք Երբ վերածնենք մեր միջից թշնամությունը եւ լինենք աստուծո worthiner եւ քրիստոսի նման խաղաղարար։ Երբ համառցակասենք ես եղբայրն եմ եւ եղբայրը ես, թե վշտի եւ թե ուրախության մեջ։ Երբ մեր ձերքերը ողորմության կարդարենք, Երբ ស្теп աղոթքի կանգնեն դ Սուրբ Սերտով եւ խոնարհ հոգով, երբեք չձանձրանալով չձ կամ աղոթքի ծառայությունը հեղգուցյալمپ եւ հարկադրաբար կատարելով, այլ սիրով եւ հոժարամտությամբ, որเปզի տերը չբարկանա եւ վարձքի փոխարեն դատապարտություն կրենք։ Իսկ թե ինչու է Աստված բարկանում փարաբանության աշտամունքի մեջ հեղգացողների վրա, հaiti՝ Պասարքույի օրինակով։ Կանզի երբ բոլորի միջից միայն նա դա դարեց ոչնաբանել արարչին, Աստված բարգացավ նրա վրա եւ գցեց նրան իր դասիկայանից։ եւ նա, որ իր պայծառության համար արուսիակ էր անվանվում, ամբարտավանության պատճառով խավարելով նսեմացավ եւ հրեշտակի փոխարեն Սատանա անունը ժառանգեց նաև ահարոնի worthinերը երբ ցոլացան խորանի цаրայության մեջ եւ անպատշաճ ժամի օտար խուրմատ ուծեցին զսեռանին ողջ ողջ արվեցին այս բաճարուվ պետք է զգուշանալ քանզի եթե աստված բուն ոստը չխնայեց այլ անմիջապես դատապարտեց պատվաստվածներիս ինչպես կխնայի եթե նույն ախտով ախտանանք և դոայժմ աստuto ներողամատուցի նոնայելով ասաց ես միar համարիս նրանցպես նույն պահին չպատճրվելու պատճառով կարծելով թե աստված միշտներում է քանզի այն ամենը մեզ հրատելու համար գրված որเปզի զգաստանանք ապա թե ոչ հիշիր որ օր եկարքել երբ դատելու է մարդկանց worthineri գախտնի գործերը բայց Աղոտկերում չճճարենք ունայն խոսքերով ինչպես արձագանքների սոսքհնչումը կամ կապիկների պես ըստ զովորության միջերանով բաղադջելով այլ հոգով ու մտքով աստծոգամքին համաձայն պատրաստենք մեզ աղոտքի ժամին։ Քանզինա ով արոտքի վայրում մարմնով լինի իսկ մտքով անկապանասունների պես դրսում թափարի ոչ միայն աղոտքից վարձք չի ստանա։ Ալև կդատապարտվի անզգույշ ավոդքի առաջ։ Կանզի եթե որևէ մեկը մարդնավոր թակավորի առաջ աղացանքներ մատուցելis մեծապես հոգետանում իր ներսում եւ առավել ձգտում ըստ նրա հաճության խոսել եւ չսխալվել, ապա ինչպես կարող է մեկը ներսում ստանալ երբ ամենքի արարչի եւ դիրոจարչերս աղոտ կматоցի միայն լեզվով բարբարելով եւ մտքով խոսքերին չհետեւելով անշունչների եւ անբանների պես անբանաբար աղոտելով որ սոսկ անզգայական զայնի շշնջուն է եւ ուրիշ ոչինչ եւ կամ դարձյալ նրանք ովքեր տարտամութիամբ եւ կծկտուր բարբարով են խոսքերն արտաբերում՝ ի դատապարտություն իրենց անձերի եւ ոչ թե հոգուտլەسողների պատերազմի եւ ճարախոսության պատճառ լինելով։ եւ ի՞նչ ասենք նրանց մասին, ովքեր դատարկաբանելու եւ շատախոսելու համար են եկեղեցի հաճախում եւ արտասվաթոր պատանկների եւ հաճոյական աղոտքների փոխարեն որպէս թատրոնում կակավների պես կարգաճում են եւ չեն զարհուրում կոնսիյեթի արայժմ խուրը երկնից ընկնելով արագապես չի այրում Արթոք Վաղչանի օրհատոցը ինչ լինի, երբ ոչ միայն գործերի քննություն է լինելու, այլև խոսքերի ու խորույթների։ Եվ գրեհիկ դատարկաբանության եւ ծաղրացության համար ստոգապես պատիշ եւ պատուհասը պատրաստված։ Աբա, of course, աղոթքի վայրն ང་խտիր այսպես են հաջախում։ Ինչ պատասխան պիտի տանածեմ։ Կանսե ուր պետք մեղք է մեղքերը խավել եւ հաջոյական աղոթքով Աստծուն հաշտեցնել այնտեղ շատ խոսությամբ եւ ծաղրացությամբ բարկացնում են աստծուն եւ դատապարտված դուրս գալիս աղոթարանից վարձք ստանալու եւ հոգեվոր շնորներ շահելու փոխարեն элչեմասում աղօթքի ժամին հակարակությամբ եւ նախանձով նաեւ կեղծավորությամբ եւ փարազիլությամբ միمیان ցանդեպ վարվելու մասին կամ չարութիամբ լրրելու կամ երկերը նախանձով Yerevanakelo Աստված, աղոթքների այդպեսի պատողները չիմթնում, այլ Արավել զայրանում է եւ դատապարտում։ Պետք է եւ հետեւյալը միշտ մտաբերել։ Ասում են, հայրերից մեկը վախճանվելis ուրախությամբ էր գնում ጢրոջ մոտ։ Եվ երբ եղբայրները հարցրեցին իր խնդության պատճառի մասին, ասաց Ոչ մի այլ բարի բան չեմ արել, բացի նրանից, որ աղօթքի ճամին միտքս ցույլ չեմ տվել դուրս գալ աղօթարանից, որից եղբայրները հուշ օկտվեցին ու գովեցին նրան։ Եվ մեկ այլ ծերի հրծրեցին թե արժե աղօթքի ճամին որևէ խոսք ասել, եւ նա ասաց. եթե լինի այնպիսի մի խոսք, որ Սագմոսի տամ արժեք ունենա, ո՞ն խոսեն։ Իսկ եթե ոչ, թող Լրուցիամ աղօթեն Եվ մեծն Հովհան Ոսկեբերանի մասին գրված է, թե աղօթքի ժամին անհնար եր, որ է, որ որևէ մեկը խոսեր նրա հետ։ Եվ այս ամենը մեզ որպես խրատ եւ վարդապետություն գրված առաջինների կողմից, որเปզի իրենց հայյուրթողներից զգուշանանք եւ առաջադիմենք առաքինության մեջ։ Ոստի աղաչում եմ բոլորին Ագոթքի ժամին արավել լրություն ձեր կբերել եւ միտքն ու զգայարաններն աստուծո երկեգով բարձնել յորականջուր ոգ ինքն իր հետ եւ աստուծո հետ խոսելով եւ սիրով ու խոնարհությամբ միմյանց հետ վարվելով եւ եթե հնարավոր է բոլորի հետ ըստ արաքյալի խաղաղությամբ ընդանալ Ամենքս լինելով Քրիստոսի անդամները սիրով միավորվենք մեր գլխին Եվ կանզի Քաչովիվը եկավ բրկելու մեր մոլորված մնությունը եւ հարավիրեց մեզ դեպի իր արխայությունը پارکը լսենք Քաչովի ձայնը եւ arachnությունների գործերով միշտ պատրաստ ենք մեզ լինել նրա ոտից որเปզի վախճանի օրը չենք լսենք թե չեմ ճանաչում ձեզ հերոկացեք ինձանից բոլոր անիրավական մշակներդ man avant fortere mestapes barbarorum e hovivneri het aselov petrosin yete sirumes inz arazets'u im vochkharnerin yev ain vor hovivnern entaninerin en arazets'no mokhnamarkum yev voch te vayrinerin ts'uits'a talis vor na ov anzamp otarats'numa iren astots'opatvirannerits yev char gorcerov heranom nrasiruts herru e khach hovve khnamkits Եվինչ վտանգավոր պատահ հասած ես չի գրի նրա խնամքից երացողը։ Մինչ դեռ նա հանապազկանչում, միշտ աղաչում եւ հարաժամ զայնում է։ Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներդ եւ ցաներ մեղքերով բեռնավորվածներդ, եւ ես կհանգստացնեմ ձեզ իմ ողորմությամբ, խոստovanության եւ ապաշխարության միջոցով։ Նաեւ Մարկարեի միջոցով է պատվիրում ասա դոքո մեղքերը որպես արթարացվես եւ իմ սիրելին լինես իսկ այլ megenած ով մարդ ինչ է խնդրում քեզանից ԳոՏեր Աստված Իրենից երկնչելուց եւ իր երեսի մեծությունից զարսափելուց բացի որից քերոբեները Թևաս կողվում են եւ Սերովբեները Սարսելով ամփոփում իրենց մեջ եւ տերություններն ու պետությունները ծարայում Աղուդողով այս պատճառով թե ոճմի բարիք ստացած ճիլինե ինք նրանից պետք է սարսելու դողալ եւ Աղու երկյուղով միշտ ծարայել նրան Ես քင်ջ pensé պատասխանատվություն պիտի կրայենք, երբ նրանից բացում երախտիկների ու մեծագույն սիրո արժանանալով եւ antif բարիքներ վայելելով, խոտորնակ ու զարտուղի ենք գնում նրա պատվիրաններից։ Աստված Բարքեց մեզ բոլոր բարիկները ու եւ արժանացրեց բոլոր մեծագույն շնորներին եւ անչափ հարավել որ արարածներից եւ ոչ մեկին նույննը չարեց ոչ երկնավորներին եւ ոչ էլ երկրագործներին Մանավանդ force պատվիրանազանցությունից հետո էլ չանտեսեց այլ տվեց օրենք նոմարկարեները հravirelով ճշմարտության գիտության եւ որպես ամենայն բարերարության գլուխ գործոց Բարի եւ գտած երկնավոր հայրը մեզ կործվածներից փրկության համար առաքեց իր միածին որդուն եւ անմահ ཐակavorը գալով մեր փրկության համար խաչով եւ արիամբ իր մարմնով մահ ճաշակեց եւ մեղքով մերածներից ընդանացրեց։ Սերով բեների համար անտեսանելին մեր կերպարանքով տեսնուեց խաչի վրա եւ անշոշափելի ծնությունը շոշափեց մարդկանց ձերքով դեպատ վեց եւ իր աստվածային փրկագործությամբ բժշկեց մեր werke-ը անապական մարմնով գերեզմանում դրվեց կորոսկյան վիհնընկածներից համար աստվածաբար հառություն առավ եւ մեծ մեղքերի անկումից հառություն տվեց եւ մշտընջնավոր անմահության հravireց Եվ քանզի հանապազամեր մեղքերի մեջ ենք, որպես կենթանական մշտուն ճանա որդեղ, ապարկեվեց իր մարմնի եւ արյան ողըստորե ճաշակումը։ Իսկ դու հեղգում եւ հապավում ես հաղորդտն լինելո Քրիստոսին՝ իր մարմնի հաղորդությամբ, մեղքերի առից պատճառելով եւ մարմնի դույսն ինչեշտությամբ ծուլանում ես, հեռանալով Քրիստոսից։ Ճիգիտես, որ ինչ çapով հապ